Կեռամա Մարացին, մնալով հավատարիմ ավանդույթներին, շարունակում է շրջագայել աշխարհով։ Այս անգամ մեր հանգրվանը 7 թմբի վրա գտնվող Հռոմն է, հռոմեական հավաքածու։ Դիզայներների խումբը ստեղծել է իսկական գեղագիտական հաճույք պատճառող հավաքածու։ Համեցեք տեսնել եւ կատարել ժամանակի թելադրած ընտրություն։ Կեռամա Մարացի։ Այս տարի բոլոր ճանապարհները տանում են Հռոմ։ Ինձ համար մի թանկ մարդու պիտի օգնենք ու դրա համար էլ ինձ քո օգնությունն է պետք։ Դու Ռաֆոյին ներարկումներ անում ես, չէ՞։ Հա, իհարկե, կուրսը դեռ չեմ ավարտել։ Դու այդ տեղերի ամբողջ ցանկը ինձ SMS արա։ Բայց ինչի համար։ Ես ինչ նամակա։ Ոստիկանությունը կանչում։ Ծամսագիրը։ Ոստիկանություն։ Ինչի համար, ինչ գործով։ Ես չգիտեմ, նամակը ես չեմ բացել, բայց ես ոստիկանության ծամսագիրը, այդ հաստատ մերի։ Մերիկ, ես ոսկե դղյակի գործով եմ կանչում։ Չէ, Էդգար։ Ռաֆո գրուպի եվրոպական գործարքի գործով։ Ոստը Ռաֆո գրուպի եվրոպական գործարքի գործով։ Մերի, բա Մուրադը ասում էր, որ այդ գործով ոչ ոք չի տուժելու։ Մուրադը ասում էր։ Մեզ այդ մարդուց արդեն գլուխ չեմ հանում, Էդգար։ Մերի, ամեն դեպքում դու ոստիկանություն չպետք է գնաս։ Քեզ հաստատ կձերբակալեն։ Եթե ես չգնամ, իրանք են գալու հետևից Էդգար։ Իրանք էս հասցեով են գալու Մերի, էս հասցեով։ Հիմա ինչ որ մեզ պետք է մենք կհավաքենք ու կգնանք մեր տուն։ Իսկ իրանք թող գան ու տեսնեն, որ էս հասցեով մարդ չի ապրում։ Այդ կարտը հարցի լուծում չի։ Եվ հետո քննիչ ես ձեր տանն էլ տեսել։ Իրանք մեկա գալու են իմ հետևից։ Մերի, այդ միլիոնների գործը։ Եթե Ռաֆոն այս գործը բացել է, ուրեմն ինքը այդ գործը միջև վերջ տանելու է։ Դու գիտես, թե նման չափերի հասնող կողոպուտի համար քանի տարի է հասնում Մերի։ Մուրադ, ինչ անում այդ մարդը։ Պետք է զանգել Քավորին։ Գարլենն էս գործը բացել է։ Ու այդ նշանակում է, որ համապատասխան փորձաքննության հիման վրա պիտի ապացուցեն Դավիթի անձը ու նորից իրան կալանավայր տանեն։ Այդ այն դեպքում, երբ ոսկե դղյակի գործով ուրիշ ոչ մի բան չի փոխվի։ Քավոր, այդ փոփոխությունը Ժորան Գարանի, չէ՞։ Ադամ, Ժորան հենց դրա համար էլ ինձ պետք է։ Ժորա, դու մտածելու բան չունես։ Դու ուղղակի դատարանում վկայություն ես տալու։ Մերինա, ժամանակ կտավ։ Ժորա, ուզում ես տեսնել, թե տեսախցիկները ինչ են ֆիքսել։ Ադամ։ Չի պատասխանում այդ գարանջատում է։ Ո՞վ անջատում։ Ես հիմա իմ հեռախոսով կզանգեմ։ Ժորա, ինչպես տեսնում ես, հարձակվողները 3 հոգի են, ու 3-ն էլ դիմակավոր են։ Հիշում եմ, Կավոր, ես ամեն ինչ սովորապես հիշում եմ։ Հիմա էլ Էդգարը, այմար չեն թողնում, որ մարդ մի բանի վրա կենտրոնա։ Չէ, Մերի։ Մուրադը իմ զանգերին էլ չի պատասխանում։ Ես ինչ անեմ հիմա Էդգար։ Բան էս պարզվում է, Մուրադը երկերեսանի մարդ է։
Չէ, դեռ չեմ կարծում, որ Մուրադը հատուկ ինչ-որ բան անեմ։ Դավիթը իրան չէր վստահի, եթե այդպես լիներ։ Իսկ Դավիթը իրան շատ է վստահում։ Ուղղակի Ավետիսյանը իմացել է, որ Աբրահամյանը գործը բացել է ու դիտմամբ մեր զանգերին չի պատասխանում։ Մեզ միշտ թվում էր, թե Քավորը մեր թիկունքին կանգնած է, բայց բանից պարզվում է, որ ամենապատասխանատու պահերին Մուրադը ուղղակի ընդհատակ է անցնում։ Չէ, դեռ չեմ կարծում, որ տենց է։ Դավիթը ասում էր, որ հաճախ լինում է, որ ինքը չի հասկանում Մուրադի գործողությունները, բայց հետո պարզվում էր, որ ինքը ճիշտ էր, որ ինչ-որ ծրագիր էր մշակում։ Ես չեմ կարծում, որ Դավիթը այսքան տարի կվստահեր Մուրադին, եթե Մուրադը երկերեսանի մարդ լիներ։ Ինչի մեր զանգերին չի պատասխանում էր։ Ինչի չի պատասխանում մեր զանգերին։ Չգիտեմ։ Ժորա, այն մեկը Ալիկն է, որը քո ընկերոջդ կյանքը փրկեց։ Մյուսը Ալիկի ընկերներից մեկն է։ Այն մեկը, որ կային մարդը, այս գործի կազմակերպիչն է, ամենամեծ հանցագործը։ Դրա անունը Հակոբ է, Աղասյան Հակոբ։ Քավոր, բայց Հակոբը Սուխոյի ատկաս է կանգնելու, որովհետև իր անունը ոչ միտեղ ոչ մի պարագայում չի օգտագործվում։ Բա մեր Ժորան ինչի է Մոսկվայից վերկացել եկել։ Ժորա, դու հիմա պիտի գնաս ոստիկանություն ու համապատասխան հայտարարություն տաս, որ խաղատան Թալանի գործով նոր ապացույցներ ունես։ Անելը անեմ, բայց ինչ ապացույցի մասին է խոսքը։ Այս տեսագրության մասին է խոսքը։ Այստեղ դու կաս։ Ու եթե պետք լինի, ընկերոջդ էլ Ամերիկայից կբերենք, հա։ Մուրադ, բայց այս տեսագրության մեջ ես եմ, Վահանը ու Հակոբ։ Հա, ու դուք երեքն էլ դիմակներով եք։ Հետո ինչ։ Հետո այն, որ այս տեսագրության մեջ ոչ թե դու ես Վահանն ու Հակոբը, այլ շակալը, Վահանն ու Հակոբը։ Շակալը։ Հա, շակալը։ Հիմա Վահանն ու շակալը չկան, մահացել են, մենակ Հակոբն է ողջ։ Հակոբին հիմա գրպանահատության համար նստացրել են։ Իրան ընդամենը մի տարի են տվել, բայց այս գործը որ բացվեց, իրան միանգամից դատարան կբերեն։ Հակոբը մեղքը չի ընդունում։ Բանը ասում այդ պիտուխը մեղքը իր վրա չի վերցնի։ Կվերցնի իր վրա մեղքը։ Չիպցի, կվերցնի, անպայման կվերցնի, խելոք կվերցնի։ Որ ինձ հարցնեն այդ զապիսը որտեղից։ Ինչ ասեմ, թե այն ժամանակ չեմ հանձնել ոստիկանություն։ Թե այս տեսագրությունը որտեղից, այդ պարզից էլ պարզ է։ Դու խաղատան աշխատող ես եղել։ Այն Թալանի ժամանակ վերցրել ես այդ ձայնագրությունը ու հասկանալի պատճառով թաքցրել ես։ Իսկ թե ինչի տեսագրությունը չես հանձնել, այդ էլ պարզից պարզ է։ Դու վախեցել ես։ Դու ընկերոջդ հետ վախեցել ես ու փախել ես Հայաստանից։ Բա հիմա խեմ հայտնվել։ Եկել ես, որ ճշմարտությունը ջրի երես հանես, այդ ինչի համար։ Դու Մոսկվայում իմանում ես, որ Վահանն ու շակալը մահացել են։ Իմանում ես նաև, որ Հակոբը բանտում նստած է։ Ու որոշում ես գալ Հայաստան այդ մութ գործի վրա լույս սփռել, որովհետև դու գիտես, որ Մանուկյան Դավիթը անմեղ է, ինքը ոչ մի կապ չունի այս գործի հետ։ Բա մատնահետքերը Քավոր, մատնահետքերը, Դավիթի մատնահետքերը զենքի վրա էլ կար։ Էլ չեմ ասում կուրտկայի մասին, որ գտել են ոսկե դղյակի հետևի մուտքի մոտ։ Դրա մասին Հակոբը դատարանում մանրամասն կասի, խոսի, ինչ է, ոնց, երբ, թե ոնց է կոտրել Դավիթի գլխին։ Լավ, բան չասեցի։ Բայց քո տարբերակում ով ախրանիկին կրակել։ Շակալը շիպցի, շակալը։ Բավոր Հակոբը դատարանում կանգնի ու ասի, որ Ալիկն ու Վահանն իրար հետ են եղել։ Ամեն դեպքում Դավիթը պիտի արդարացվի, բայց ես չեմ ուզում, որ Ալիկը նստի։ Դրա մեջ ոչ մի իմաստ չեմ տեսնում։ Հակոբը խոսա կասի այն, ինչը որ մեզ պետք է, այսինքն Ալիկի փոխարեն գտա շակալի անունը։ Քավոր, բայց դու իսկականի ծաղվես ես, հա։ Մտքով կանցնել, որ գործը կարելի է սենց շուր տալ։ Մնում է, որ Հակոբը մեր ուզածով խաղա։ Խաղանից ոնց որ դու ես կարտել բաժանել։ Կխաղա շիպցի, կխաղա, չկասկածես։ Լավ, մենք ժամանակ չունենք։ Ադամ, Ժորային վերցնում ես ու հենց հիմա գնում ես ոստիկանություն, թող իր հայտարարությունը տա։ Ալիկ, դու ոչ մի բանի չես խառնվում, դու ոչ մի բանի հետ գործ չունես, հասկացար։
Բայց մի հատ բայց կա քավոր։ Մերին ես մոռացել։ Մի մոռացի, որ Մերին դատարանում Դավիթի դեմ ցուցմունք ա տվել։ Ես Մերին չեմ մոռացել։ Մերին հիշում եմ։ Մերին Հակոբի սպառնալիքներից վախենալով է տարել։ Ինքը դատարանում կասի են ինչ որ պետք է։ Ու Հակոբը կհաստատի։ Կհաստատի։ Անպայման կհաստատի։ Դրա համար ես ինձ հիմա գնում եմ Հակոբի հետ հանդիպելու։ Իսկ դուք էլ ժամանակ մի կորցրեք։ Հենց հիմա գնացեք ոստիկանություն ու ձեր հայտարարությունն արեք։ Ժորա, այս սկավառակը վերցրու։ Մենակ այս սկավառակի նյութերի հիման վրա Դավիթին պիտի որ արդարացնեն։ Այս էլ նայի։ Այս դեմքերը դուք պիտի հիշես։ Շակալն ու Վահանն են։ Իրանք մահացել են, արդեն չկան։ Այս մեկը այս ամբողջ գործի կազմակերպիչն է։ Դու սրա անունը կարող ես չհիշել, բայց դու պետք է իմանաս իրան, ճանաչես։ Ես համոզված եմ, թե ինչը ձեզ երես բերես անելու, դու պետք է դեմքով իմանաս իրան։ Կհիշես։ Կհիշեմ քավոր, հանգիստ է։ Դար, ուրեմն վերկացեք դրանք, ժամանակ չկա։ Կապի մեջ կլինենք։ Գնացինք, ժամանակ չկա։ Հա, հեռախոսային դեպքում։ Մերի, հիմա ինչ ենք անելու։ Ամեն դեպքում արիստեղից գնանք, պետք չի մնալ, արի դուրս գանք։ Ինչ որ քեզ պետք է դու արդեն հավաքեցիր, վերցրեցիր։ Հա, ճամբրուկը իմ սենյակում է, մենակ կօգնես չէ, տանենք։ Բարև, Մուրադ։ Բարև։ Ես խի ես եկել, Մուրադ։ Խի դու չգիտես։ Մոտարորապես գլխի եմ ընկնում։ Արա, Քու մեջ այսքան մարդկություն չկա։ Փեսիդ հետ չունես, հասկացանք չունես։ Գոնե թորանդ ու աղջկանդ բերքի։ իրանց ինչ ա եղել, որ Դու ուզում ես թորներդ առանց հեր մեծանալ։ ոչ ասիր։ Իմ թորներին ոչ մի բան է չի լինի։ Հենա ենքան երեխա կա առանց հերա մեծանում, ինչ ա եղել, որ Ես ստեղ չեմ եկել գլխիդ քարոզ կարդալու։ Ես կասեմ ինչ եմ ուզում։ Ու
դու խելոք կանես։ Խի պետք է անեմ որ։ Որովհետև ոսկե դղյակի գործով նոր վկա է հայտնվել։ Դատական նոր լսումներ ալինելու։ Ես ինչ է։ Պարոն Սաֆարյան, ինչ-որ Ավանեսյան ժոռա է, ասում է, որ ինքը ժամանակին ոսկե դղյակում աշխատել։ Ու Թալանի ժամանակ ինքն իր ընկերը խաղատան է եղել։ Ես ես գործին լավ ծանոթ եմ։ Այդ խաղատան Թալանի ժամանակ ներսում մենակ անվտանգության աշխատակիցն է եղել։ Ու իրանը լենց Մանուկյան Դավիթը սպանել է։ Այդ ժոռայի պատմելով հարձակվողները 3 հոգի են եղել։ Դες բան չի կարա լինի։ Հետո ու դատն արդեն եղել է։ Ու մենք հենց վաղ իրան ուղարկում ենք կալանավայր։ Հիմա ես ինչ անում Սաֆարյան։ Սպասի տեսնեմ այդ ինչ հայտարարություն արել։ Բայց ինչ դիսկ է։ Իր ասելով ոսկե դղյակի տեսախցիկների վիդեոն է Սաֆարյան։ Չեմ հասկանում, այսքան տարի այդ դիսկը ո՞րտեղ հայտնվեց։ Ինքը հիմա ընդունարանում է։ Հա, սպասում է։ Լավ գնա ազատս դու։ Դրան ինչ ասեմ Սաֆարյան։ Ասա դու սպասի։ Լավ։ Ահա, Հակոբ, քո հաշվարկները սխալ դուրս եկան։ Ատենց բան չի կարա լինի, Մուրադ։ Այդ գործի մեջ Մուրադ վկա չկար։ Սխալվում ես, Հակոբ, կա։ Հիմա ինքը Հայաստանում է, ու հենց հիմա մտել է ոստիկանություն։ Ինչի համար, որ հայտարարությունով հանդես գա։ Սարքում ես գլխիս, հա, Մուրադ, սարքում ես։ Չէ, դու այն ժամանակ Դավիթի գլխին սարքեցիր, ու ես հիմա ուզում եմ արդարությունը վերականգնեմ։ Դեկան հեռախոսը, քննիչն ա ուզում քո հետ խոսա։ Սաֆարյանն, հա։ Հա։ Ասա Սաֆարյան, ինչ կա որ։ Բարև Արությունյան։ Բարև։ Լսի Արությունյան, քո կազինոյում Ժոռա Ավանեսյան անունով աշխատող ունեցել ես։ Հա, ախի որ։ Ո՞վ էր ինքը։ Ժոռան մեր աշվետաներից մեկն էր, բայց այդ տղեն անետ կորել էր, հլեն վախտերով Սաֆարյան։ Իսկ Ռազմիկ, Սուկյասյան Ռազմիկ։ Ռազմիկն էր, հա, Ռազմիկն էր Ժոռայի օգնականն էր, բայց ինչ եղել որ կարամ իմանամ։ Այդ Ժոռա Ավանեսյանն է հայտնվել, հայց է ներկայացրել։ Այդ որի ինչ։ Ասում է, որ այդ կազինոյի Թալանի ժամանակ ինքը այդ ամեն ինչի ականատեսն է եղել։ Դες ոնց կարա լինի։ Լսի Արությունյան, քո կազինոյում տեսախցիկներ եղել են տեղադրած։ Այդ տենց է։ Հա, տենց է 100%։ Իսկ այդ տեսախցիկների տեսագրությունները ինչ է եղել։ Այդ տեսախցիկները, ձայնագրող սարքերը, մեջի սկավառակը լրիվ այնց էին ջարդ ու փշուր արել, որ վերականգնել հնարավոր չէր Սաֆարյան։ Լսի Արությունյան, այդ տեսագրությունները հիմա իմ մոտ է։ Ու գիտես դա ինչ է։ Ինչ կա որ։ Քո կազինոյի վրա արձակվող մի հոգի չէ Արությունյան, այլ 3 հոգի։ Հա, հենց այդ դրանցից մեկն էլ Մանուկյան Դավիթն է։ Բա այն երկուսն ովքեր են։ Բա ես ինչ իմանամ Սաֆարյան ջան, այս կու ցավը տանեմ։ Լավ, ես հենց այդ է ուզում իմանայի։ Հաջող։ Հաջող։ Ես կարող եմ նորից են ուզում գործը լսվի։ Շո գնացինք։ Այդ Ավանեսյան Ժոռային ներսրավիլի։
Փաստորեն այդ ոսկե դղյակի գործը պետք է լրիվ վերանայվի։ Կարելի է։ Այ։ Հակոբ, դու խելոք ամեն ինչ կվեկալես քո վրա։ Չեմ վեկալի, Մուրադ։ Հակոբ, դու էլ գիտես, որ Դավիթը անմեղ է։ Հետո ինչ։ Հետո են, որ այս ամեն ինչը դու ես ծրագրել ու իրագործել։ Հետո քեզ ցմա են տալու։ Դու ցմա ես նստելու։ Այդ մեկը հլը կտենանք։ Մուրադ, չկասկածես, հայես կան չկասկածես։ Այդ գործը վերանայվելու է ու քո մասնակցությունը բացահայտվելու է։ Մուրադ, եթե ես այդ գործով նստա լավ իմանաս, սաղին հետս տանելու է։ Այդ Ալիքին, Դավիթին, Մերին էլ հետը։ Հակոբ, ու այդքանից հետո դու պիտի կարողանաս հանգիստ քնել։ Ախպեր, Հակոբը մինչև հիմա քննելուց չի բողոքել։ Քո կարծիքով Ալիքն ու Դավիթը որ նստեն, դու շահելու ես։ Երևի չէ, բայց ուզում եմ, որ սաղ կան ու ստեղ հայտնվեն ինձանից լավը չեն, թող գան ու նստեն, ես ախպեր կորցնելու բան չունեմ։ Չէ, դու կորցնելու բան ունես, Հակոբ, ունես։ Ուրեմն դու պնդում ես, որ այդ թալանի ժամանակ դու ներսում ես եղել, հա։ Մենակ ես չէ, ես իմ ցուցմուկի մեջ ամեն ինչ մանրամասն գրել եմ, երբ դրանք ներս մտան, ես ու Ռազմիկը փողերն ենք հաշվում։ Այդ տեսը, հարցակվողները 3-ն էին, հա։ Հա, 3 հոգի էին, 3-ին էլ ես տեսել եմ։ Բայց տեսագրության մեջ այդ 3-ն էլ դիմակներով էին, դու ոնց կարայի դրանց դեմքերը տենայիր։ Երբ դրանք խաղատնից դուրս եկան, ես մոտեցա լուսամուտին, սենյակի լուսերը անջատված էր, իսկ դրսի լուսերը վառվում էր, հենց որ իրանք ինչ էին կարող տենան, իսկ ես իրենց պարզ տեսել եմ։ Ուզում ես ասես, որ դրանք կազիներից դուրս են եկել, իրենց դիմակները հանել են, հա։ Հա, երբ դուրս եկան, 3-ն էլ գլխներից մասկեքը հանեցին։ Ուրեմն դու պնդում ես, որ հենց իրանց տենաս կճանաչես։ Ես դրանց դեմքերը կյանքում չեմ մոռանա։ Պարոն Սաֆարյան։ Պարոն Սաֆարյան, ես այս պահին գիտես քանի տարի եմ սպասում։ Իսկ ինչին էիր սպասում։ Երբ իմացա իրանց ղեկավարը նստած է, ես հանգիստ կարայի գայ ու ցուցմուկս ներկայացնեի։ Իսկ միջև այդ իրանք ինձ ուղակի կվերացնեին։ Ուրեմն ասում ես, որ դու դրանց տենաս կճանաչես, հա։ Կճանաչեմ Սաֆարյան, նախ ճանաչող եմ։ Դրանցից մեկը հիմա մեր մոտ է, նախնականում նստած է։ Եթե դու դեմ չես, ես մի հատ ավրալեսում կանոց։ Դեմ չեմ։ Մանուկյան Դավիթ 53 Սաղին Մուրադ, լսում ես, այդ սաղին բերելու եմ ու նստեցնեմ, թող գան իմ հետ հավասար նստեն։ Շիպցին հենց դրան էլ սպասում է Հակոբ։ Ոնց է Հակոբը կարճում։ Հանգիստ։ Ոնց է կարճում։ Այդ ամեն ինչը դու էիր պլանավորել։ Ու դու սաղից ներքաշեցիր դրա մեջ։ Դու ինձ էլ, Վահանին էլ, Մերիին էլ, Սոնային էլ, որ սրա հետ վաբշե կապ չուներ, Հակոբ։ Շիպցի բաց թող խեղդում ես Ալիք, շիպցի բաց թող հեսա տենես գլուխս կգծեմ։ Ուրա քեզ ձեն որ մի հատ է գլուխդ կծես։ Ասում է խելարես էլի։ Որ դու կոմավ չես գնալու, ես գալու եմ, հետևից եմ գալու, ու հենց տեղ եմ գալու, ու կաշմարները կսկսվելու Հակոբ, շատ արագ հրաժեշտ ես տալու, ես աշխարհին։ Հակոբ, ես դեմ չեմ, դու կարաս բոլորի դեմ ցուցմունք տաս, բան չունեմ ասելու, բայց ասեմ ինչա լինելու։ Մերին դատարանում քո սպառանքներից վախենալով է սուտ ցուցմունքը տվել։ Այդպես բան չի եղել։ Եղել է Հակոբ, եղել է, ու Մերին այդ դատարանում կհաստատի։ Մերին հնարավոր է պայմանական տան, նույնիսկ կարա ինչը չնստի, մանավանդ այդ աղջիկը հղի է։
Դավիթից ձեռ քաշի։ Դավիթին սենց տենես դատարանում արդարացնելու են։ Բա մատնահետքերը, այդ մատնահետքերը ոնց հայտնվեցին զենքի վրա, հա? Շիպցին դատարանում կհաստատի, որ ինքն է այդ արել ու քո ցուցմունքով։ Հա, Հակոբ, ու ինք այդ շատ սիրով կանի։ Քեզ որպես ղեկավարի ցմա են տալու։ Իսկ շիպցուն հնարավոր է 6-7 տարի, ոչ ավելի։ Հիմա ամենակարևորը շիպցու ոտը ստեղ երևաց, ինք հենց առաջի գիշերը քո հարցերը լուծելու է։ Հա, շիպցին դրան 13 տարի է սպասել։ Վայ Մուրադ, ոնց ես սարքում գլխիս, ոնց ես ուզում սարքես, Չէ, Հակոբ, չէ, դու ինքդ ես քո գլխին սարքում։ Հա, դու ես սարքում քո համառությամբ։ Դու որ ուզում ես իմանալ, զոնում հենց Կարլենն էր ուզում քեզ բարի տար։ Գիտեմ։ Հա, ու գիտես, թե մինչև հիմա ինչի են աշխարհում չես։ Էդ էլ գիտեմ։ Դու էիր ասել տղերքին, որ ինձ տիրություն անեն։ Ու գիտես, թե այդ ինչի եմ արել։ Պարզ չի, որ հիմա ոնց ուզես, օգտագործես։ Չէ, Հակոբ, այդ Դավիթն էր խնդրել։ Այդ տղեն խնդրել էր, որ քեզ բերդում տիրություն անել տամ, որ խաթրի չդիպչեն։ Ասավ շունգել տղիս պապնա, մերի հերը։ Ու դու այսքանից հետո չես ուզում իրան օգնության ձեռք մեկնես, Հակոբ։ Հա, չեմ ուզում։ Ուրեմն դատարանում կհանդիպենք, դու քոնը կասես, ես իմը, տենան կարանքում ով է շահելու։ Ես պետք է մտածեմ։ Մտածի, Հակոբ, մտածի, ես ժամանակ չունեմ։ Եթե իմ առաջարկները կընդունես ու կանես նենց ոնց որ ես եմ ասում, ես քո հաշվին այնքան գումար կնստացնեմ, որ զոնում դու քեզ թագավորի պես զգաս ու տղեկը 4 կողմդ կլինեն քեզ կպաշտպանեն։ Ստեղի խոսքով ասած դու կլինես զոնի նայողը, իսկ եթե դու քո էշը առաջ քշես, ստեղ քեզ ոչ ոք չի պաշտպանի։ Կամ Կարլենի տղեկը քեզ այն աշխարհը կուղարկեն, կամ շիպցին, ում դու քո ձեռով ուզում ես զոն մտցնես։ Ասացի ես կմտածեմ, Մուրադ։ Դե մտածի, արագ մտածի, ես ժամանակ չունեմ, Հակոբիկ։ Այս իմ այն չանեմ արա։ Չէ, թողգան ու սաղել նստեն, թողգան ու իմ հետ հավասար նստեն, թողգան ու սաղ միասին, տարապեն, մխկտան, ինչ ասիր, Հակոբիկ, լավ, Հակոբիկ ուրեմն, ախրենա! Հովհաննեսյան, նայ, ուշադիր նայ, դու ես տղուն ճանաչում ես։ Չէ, այս տղեն կազինոյի թալանողների մեջ չկար Սաֆարյան։ Չէ, ես հաստատ ձեր ձեռը կցնդեմ։ Բա իհարկե չես ճանաչի, դեմքը պլաստիկ վիրահատություն է նավեր։ Այս տղու իսկական դեմքը հեսա, տես, լավ նայ։ Չէ, Սաֆարյան, ինքը հաստատ դրանց մեջ չկար։ Նրանցից մեկը քաչար գլխով տարիքով մարդ էր։ Մյուս երկուսը ջահել տղայք են, որից մեկը բարակ սենց մուլուկով էր։ Լավ, Մանուկյան Դավիթին կալանա խստր։
Edgar, բայց խնդրում եմ ձերանց ոչինչ բան մի ասա, լավ։ Ես չեմ ուզում, որ ձերանք իմանան, որ ինչ-որ խարդախ գործերի պատճառով ինձ հնարավոր է վատ նստեցնեն։ Մերի, բայց մենք չեն կարող երկար թակում բանենք։ Որ հանկարծ ոստիկանություն կան։ Բավոր կան ու հենց տան մեջ, ոնց որ Դավիթին ձերբակալեցին, նույն ձև էլ քեզ ձերբակալեն։ Չգիտեմ, Edgar։ Չգիտեմ։ Երևի մի հատ Մոշակի հետ խոսամ։ Կարող է իրան էլ այդ նույն նամակից ուղարկել։ Անի, Ասա Հարութ։ ես Ռաֆոյի հետ խոսել եմ։ Ինչի մասին։ Ոնց թե ինչի մասին։ Մեր ամուսնության։ Ու ինչ ասել։ Անի, Ռաֆոն համաձայն է։ Ինքն ու Մուրադն արդեն բարիշել են։ Այնպես որ անի, մեզ ոչ մի բան էլ չի կարող խանգարել։ Մենք պիտի ամուսնանանք։ Իհարկե, անի, Ռաֆոն ու Մուրադը մինչև այդ Նազարյանի հարցերը պիտի լուծեն։ Ինչ պիտի անեն Հարութ։ Չգիտեմ, անի։ Ես ոչ Մուրադից եմ գլուխ անում, ոչ էլ Ռաֆոյից։ Բայց մենակ մի բան գիտեմ, որ իրանք այնպեսի մի բան են նախատեսում, որ Նազարյանը ինքն իր ձեռով իր գերեզմանը փոխի։ Դե եթե պապան ասել է Հարութ, ուրեմն ինչ որ ծրագիր է մշակել։ Այդ նշանակում է, որ ինչ որ ծուղակ է սարքել, որ Նազարյանն ինքը կգա ու կընկնի այդ ծուղակի մեջ։ Ու ո՞րն է այդ ծուղականի։ Կներես։ Մերին է։ Սա ինչ ասում։ Ասա Մերի։ Բարև Մուշախ։ Բարև։ Մուշախ, դու ոստիկանությունից ծանուցագիր ստացել ես։ Ինչ ոստիկանություն, Մերի։ Ինչ ծանուցագիր։ Դա ըստ որի պետք է ոստիկանություն ներկայանալ։ Նամակ է այդ ձևի։ Նամակ։ Դե հա, Մուշախ պոստով են ուղարկում։ Չէ, Մերի, ես ոչ մի բան չեմ ստացել։ Իսկ ինչի հաշվով է։ Եվրոպական գործարքի հաշվով Մուշախ։ Ռաֆո գրուպը դատախազություն բայց է ներկայացրել։ Չէ, Մերի, այդ հնարավոր չի, այդ ուղղակի բացառվում է։ Մուշակ, ես ծանուցագիր եմ ստացել, չես հասկանում։ Դե հնարավոր է Մերի, որ ինչ որ սխալմունք լինի։ Մուշակ, ոչ մի սխալմունք չկա, ամեն ինչ պարզ գրված է։ Մերի, Ռաֆոն չէր կարա տենց բան աներ։ Մուշակ, ինչ կապ ունի թե ով է արել։ Հասկանում ես, որ ինձ կարող են նստացնել։ Լավ։ Ես հիմա կզանգեմ Ռաֆոյին ու կիմանամ, թե ես ինչ արել։ Մուշակ, հնարավոր չի, որ առանց Աբրահամյանի տեղեկանալու տենց բան անեին, հասկանում ես։ Մերի, ես հիմա ամեն ինչ կպարզեմ ու քեզ կզանգեմ, լավ։ Լավ։ Ես տենց էլ գիտեի, Էդգար։ Տենց էլ գիտեի։ Մուշակը ոչ մի նամակ էլ չի ստացել։ Աբրահամյանը ուզում է ամեն ինչ իմ գլխին ջարդել։ Ավետիսյանն ուրա կորել։ Կհամաձայնվի։ Իհարկե կհամաձայնվի։ Եթե Հակոբը գոնե պնդուկ իջավ խելք ունի, ուրեմն ինքը կընդունի իմ պայմանը։ Մանավանդ որ աշխենի գործով իրանց սենց տենն են ցմա են տալու։ Հաշվենք, որ Դավիթի ազատման հարցը լուծել ենք։ Եթե Հակոբը կոդոշները սրեց ու իրան առաջ տարավ, ես գիտեմ, թե ինչ եմ անելու։ Ու այդ ծրիկան սենց տենես նստելու է, իսկ Արամին ազատելու են։ Հենց դատարանի դահլիճից են ազատելու։ Ալո։ Մուրադ, Նազարյան Ռուդոլֆն է, բարև։ Նազարյան, ասա, ուզածդ ինչ է։ Դու ամեն ինչից տեղյակ ես։ Այդ ինչից պիտի ես տեղյակ լինեմ։ Նրանից որ թորանդ ու Մերիի դեմ Ռաֆո գրուպը հայց է ներկայացրել։ Ու ես գիտեմ, որ իրանց թիկունքում դու ես կանգնած եղել։ Եթե չես ուզում, որ թորդ ու Մերին իրանց մնացած կյանքը բանդի ջաղերի հետևում անցկացնեն, ուրեմն կանեսեն, ինչ ես կասեմ։ Լսի Նազարյան, շատ չես քու վրա վեկալում։ Կկարողանաս կերածդ բողքերը մարսես։ Լեզվիտ մի տուր Մուրադ, ավելի լավ է դու քու կերած բողքերի մասին մտածի։ Ու հիշի, որ հիմա պայման թելադրողը ես եմ, ես։ Ռաֆոն տեղյակ է։ Տեղյակ է։ Քեզ ինչ էր թվում։ Քեզ թվում էր, որ Ռաֆոն պիտի թողնի, որ դու իրան սնանկացնես։ Լսի, դու գիտես ինչ ես։ Ռուդո, դու Լավ, մնում էր, որ դու ինձ բարոյականության դասեր տայիր։ Նույն խարդախն էլ դու ես էլի։ Բայց այս անգամ դու կրվելու ես Մուրադ։
վերջնական ծնկի ես գալ։ Ասա ինչ է ուզածդ Նազարյան։ Տարածդ ամբողջ գումարը հետ ես փոխանցում Ռաֆո։ Մինչև վերջին լումը, մինչև վերջին կոպեկը, հասկացար։ Դու էլ գիտես, որ այդ հնարավոր չի միանգամից անել։ Չկա, ես կսպասեմ, ես ժամանակ ունեմ, մաս փոխանցի, ոնց որ փուլ առ փուլ, այդ ամբողջ գումարը քեզնով արիր, անենցել փուլ առ փուլ, այդ գումարը հետ կփոխանցես Ռաֆո գրուպի նույն արշիվների վրա, մինչև վերջին լումը, հասկացար։ Հասկացար Մուրադ։ Հասկացա։ Բայց ինձ երաշխիքներ են հարկավոր Նազարյան։ Ինչ երաշխիք Մուրադ։ Երաշխիք, որ թորս չի նստի։ Մենակ թորդ Մուրադ։ Քեզ մենակ թորանը ճակատագիրն է հետաքրքրում։ Չէ, ոչ թորս, ոչ էլ մերին։ Երկուսն էլ չպետք է նստեն։ Գործին արդեն ընթացք է տրվել Մուրադ։ Ծանոթագրերն արդեն ուղարկել։ Այսօր վաղը, եթե երկուսն էլ իրանց ոտով չգնան այնտեղ որտեղ պետք է, մերիին էլ թորանդ էլ բերման են ենթարկել։ Ու իրանք կմնան նախնականում ենքան ժամանակ, մինչև դու ամբողջ գումարը հետ փոխանցես Ռաֆո գրուպի հաշվին, մինչև վերջին լումը։ Բա հետո։ Ես իմ բողոքը հետ կվերցնեմ, կասեմ սխալմունք ա եղել, թորանը դու մերին բաց կթողնեմ։ Լավ, աչքիս դու ես անգամ իրոք կրեցիր։ Ես միշտ էլ կրել եմ, ու սրանից հետո էլ միշտ կրելու եմ։ Ես մի քանի օրից կզբաղվեմ այդ փոխանցումների գործով։ Էդ չեղավ Մուրադ, դու հենց հիմա, ասում ես, հենց հիմա կգնաս ու կզբաղվես այդ գործով։ Ու քեզ խորհուրդ եմ տալիս, մտքովդ ուրիշ բաներ չանցկացնես։ Եթե դու իմ պայմանը ընդունում ես, ուրեմն կես ժամից, լսում ես, կես ժամից դու առաջի գումարը նստացնում ես Ռաֆո գրուպի հաշվին, հասկացար։ Հասկացա։ Ինչպես եք, պարոն Նազարյան։ Ուշադիր լսեք ինչ եմ ասում։ Մի ժամից մեր բանկային հաշիվների վրա գումար պիտի նստի։ Արագ բոլոր թղթերը պատրաստեք, պիտի կանխիկացնեմ։ Պարզա։ Ասա Մուշո ջան։ Ոնց ես։ Լավ, տղես, լավ։ Անին ոնց է։ Լավ է, Անին էլ է լավ։ Պապ, ասա տղես։ Էդ ինչ հայց ես ներկայացրել դատախազություն։ Ինչ եմ ներկայացրել որ։ Նոր մի քիչ առաջ մերին զանգեց, ասեց որ իրան ինչ որ ծանոթում է եկել։ Ինչ ծանոթում։ Դե որ դատախազությունն է, ոստիկանությունն է, ես ինչ իմանամ ինչա, որ գնա մերին ներկայանա ու ասում էր որ այդ Ռաֆո գրուպից է եղել, որ այդ Եվրոպայի գործարքի հետ է կապված։ Այդ դու ես արել, հա։ Չէ, ես դրանից տեղյակ չեմ։ Մի բան չեմ հասկանում, այդ ոնց է լինում, որ Ռաֆո գրուպից տենց գործեր է լինում ու դու տեղյակ չես այդ ամեն ինչից։ Լավ, ես հեսա կճշտեմ։ Ես քուն ռուդո։ Լսում եմ Երվանդիչ։ Լսի, ես քեզ ինչ էի ասել։ Ինչ էիր ասել Երվանդիչ։ Լսի, ես քեզ չէի ասել, որ մերին ու մուշեղին ես գործի մեջ չներգրավես։ Ինչ ես Ռաֆո գրուպի անունից իրանց անունով հայտ ներկայացրել։ Կարաս ինձ բացատրես։ Երվանդիչ, ես ինչ ներկայացրել եմ, Ռաֆո գրուպի գլխավոր հաշվապահի ու փաստաբանի վրա եմ ներկայացրել։ Բայց դե գործ է, մարդիկ ուսումնասիրում են, հերթով կանչում են, հարցաքննում են, բարդ չի։ Ես ընենց ես անում, որ իրանց ձերբակալեն,
Վախենամ չհասցնեմ Երևանիչ։ Անես չանես, որ ելնեմ գամ այդտեղ, լսում ես։ Կարաս որ։ Ես ինչ ես անում։ Հավետ ինձ հանգիստ թող ու Անին էլ տարիր ասենյակ։ Ես դեռ գործ ունեմ։ Անի տենցա պետք։ Արագացրեք։ Մուշաղը չզանգեց Էդգար։ Արի մի հատ փորձենք Ավետիսյանին զանգել, հա։ Դու զանգել, ես էլ ուշ չունեմ այդ ամեն ինչին, խնդրում եմ Էդգար ջան, դու զանգել։ Բարև Էդգար։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Պարոն Ավետիսյան, այսօր ամբողջ օրվա ընթացքում ես ու Մերին ձեզ էինք զանգում, բայց դուք մեր զանգերին չեք պատասխանում։ Էդգար, ինձ կտաս հեռախոսում։ Պարոն Ավետիսյան, բարև ձեզ, ես եմ։ Մերի գիտեմ ինչ պիտի ասես։ Քեզ դատախազությունից նամակ եկել, չէ՞։ Ուրեմն դուք ամեն ինչից տեղյակ եք։ Տեղյակ եմ, Մերի, տեղյակ եմ։ Եվ ինչ պետք է ես անեմ, Քավոր։ Ուղղակի դու ներկայացի ու պատասխանի բոլոր հարցերին։ Քավոր, ինչ պատասխանեմ։ Ասեմ, որ ես Աբրահամյանին մտադրված սնանկացրել եմ։ Չէ, Մերի, դու ասա այն ինչ եղել է։ Այսինքն Աբրահամյանը ինքն է քեզ առաջարկել այդ գործն անել։ Առաջինը ինքն է Եվրոպա մեկնել ու նախնական հանդիպումներ ունեցել եվրոպական կողմերի հետ։ Իսկ քեզ ընդամենը դու մի խոսքով իր հանձնարարություններն ես կատարել։ Քավոր, ես ձեզ չեմ հասկանում։ Մերի, դու մի խորացի, արա այն ինչ քեզ ասում եմ։ Մերի, երկրորդ գծով զանգ եկավ, չանջատեսնեմ ով է։ Ալո։ Մուրադ, էդ ինչ ես արել դու։ Ռաֆո, ես ամեն ինչից տեղյակ եմ, հանգստացի։ Ինչ հանգստանում։ Ես ինչ է կատարում, Մուրադ։ Դու գիտես, որ Նազարյանը Մերի ու Մուշեղի վրա գործ է հարուցել։ Ասի ես ամեն ինչից տեղյակ եմ, Ռաֆ։ Ու ինչ։ Ինչ ես արել։ Ես Նազարյանին սխալվելու հնարավորություն եմ տվել։ Լսի, մենք վերջը քաշվելու ենք, ես գիտեմ։ Ռաֆո, նման բան չի լինի։ Նազարյանը այդ գործը մենակ մի բանի համար է բացել։ Ինչի համար։ Որ քո բացակայության ժամանակ իմ փոխանցած գումարները կանխիկացնի ու արանքը ճղի։ Լսի, ու դու այդ ամեն ինչի մասին այդպես հանգիստ ես խոսում, հա։ Ես հանգիստ եմ մի պատճառով։ Այդ Նազարյանին չի հաջողվի, որովհետև ես թույլ չեմ տա։ Բա որ հանկարծ Ռուտոն կարողացավ անել ու այդ բացառվում առավ։ Այն որ Սաֆարյանը ինչ որ երես-բերես է կազմակերպել, այդ պարզա, բայց ով էր այդ մարդը, ու որտեղից հանկարծ հայտնվեց, հա։ Ով էր այդ մարդը։ Հովհաննեսյան, նայ, ուշադիր նայ, դու ես տղուն ճանաչում ես։ Չէ, այս տղին կազինոյի թալանողների մեջ չկար Սաֆարյան։ Ավանեսյան, ով էր այդ մարդը, ով։ Քավոր։ Մուրադը ինչ-որ մեկին էլ այս գործի մեջ մտցրել, որ ըստ երևույթին ինչ-որ վկայություն պիտի տա։ Լավ, ու այդ երես-բերեսը դրա համար էր։ Մուրադ, ինչ ես մտածել։ Չէ, Սաֆարյան, ինքը հաստատ դրանց մեջ չկար։ Նրանցից մեկը քաչար գլխով տարիքով մարդ էր, մյուս երկուսը ջահել տղայք էին։ Մեկը քաչալոտ տարիքով մարդեր են, մյուս երկուսը ջահել տղերք էին։
Բարսա, քաչալոտ մարդը Հակոբն է, հետ հաստատ։ Նրանցից մեկն է բարացած Նուրիկով էր։ Բարակոտ մորուք։ Բարակոտ մորուք։ Մուրադ ես ինչ ես մտածել, Մուրադ։ Ով այդ բարակոտ մորուքով ջահելը, ով։ Ումա Մուրադը ուզում օգտագործի ու ինչի համար, Մուրադ։ Լավն այ։ Չէ 100% դրանց մեջ չկար։ Մի բան հաստատ է, այդ Ավանեսյանը իմ գործով վկայա լինելու, ու ինքը Գավորի հանձնարարությամբ հերքում այն մասնակցությունը խաղատան Թալանի գործում։ Լավ, սկզբի համար վատ չի, հեչ վատ չի։